Ալի ջան, Աստված տա, որ ձերին հաջողություն, բալեցվալ լինի։ Մեզ միավորել է ընդհանուր նպատակը, ընդհանուր գաղափարը, ես համոզված եմ, որովհետև հակառակ դեպքում, եթե դա չլիներ, ինչի պիտի այստեղ լինեիք։ Մենք իրար հետ դժվար ճանապարհ ենք անցել ու դեռ անցնում ենք։ Ես շատ լավ գիտեմ, որ այստեղ այս պայքարի ընթացքում շատ շատերդ տարբեր պրոբլեմներ եք ունեցել ձեր առօրյա կյանքում, աշխատատեղում, բիզնեսում, ձեր դիրքորոշման համար։ Որովհետև այսօր ցավոք մի ժամանակաշրջանում ենք ապրում, որ այս մարդիկ, չգիտեմ, ոչ սրբություն ունեն, ոչ բարոյականություն ունեն ու ամեն փոքր բանի համար կարան մարդկանց դիրքորոշման, անկեղծության համար խնդիրներ ստեղծեն։ Նաև այս վախի մթնոլորտը, չէ, մեկդ մի բան անի, չգիտեմ, Facebook-ի լայք լինի, մի հատ ցույցի գնա, մի հատ էս գրի, մի հատ էն անի, խնդիր ա ունենալու։ Այս վախի մթնոլորտը, պլյուս այդ հուսալքությունը, հուսահատությունը տարածելը ձեռնտու է միշտ, միշտ ձեռնտու է գործող իշխանությունը։ Քոչարյան, շատ հաճելի է Հաղթանակով ու պատվով դուրս գանք այս պայքարից։